Սպորտունա եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես կրկին թողարկումը սկսում ենք տեղումների եւ դրա հետևանքով առաջացած դժվարությունների մասին խոսելով։ Լոռու մարզի գրեթե բոլոր համայնքներում բնակիչները դժգոհ են, աշխատանքները կատարվում են թերի։ Վաչե Մատինյանի անդրադարձը։ Ձյուն մերկասառույց չմաքրված մայթեր ու ավտոճանապարհներ, լոռացիները դժգոհում են համայնքներում ձնամաքրման աշխատանքների թերացումից կամ էլ բացակայությունից։ Նախորդին ամբողջ օրը տեղացած առաջ ձյունը այսօր դադարել էր, ըստ բնակիչների միաժամանակ դադարել են նաև ձնամաքրման աշխատանքները։ Ձյան պատճառով համայնքների ճանապարհների եւ մայթերի մեծ մասը դարձել են դժվարանցանելի կամ անանցանելի, անգամ կենտրոնական փողոցներով երթևեկելը խնդիրների պատճառ է դառնում վարորդների համար։ Չմաքրված ճանապարհները տարբեր ավտովթարների պատճառ են դարձել, նշում են վարորդները։ Մայթերը անբարեկարգ վիճակա, Շահումյան փողոցը գնացեք նկարեք, Պրոսպեկտը նկարեք, սաղ ձունա, մայթի նման նստած փոլոլ ձունա, մեքենան առաջից կորուստով ա գնեմ, առաջից կորուստով գալի, էլ դրանից մարդիկ ընգնեմ են ջարդ պշուրեն եղնեմ, հետ այլ երևում այլ աղպեր չա, դե վթարներ էլի, վթարներ օրը 10-15 հատ վթար ա եղնեմ, վթարներ, մարդիկ են ընգնեմ ջարդ պշուր եղնեմ, մեքենաներ են վթարվում, դժգոհ ենք, ոչ մի տեղ ոչ մաքրել են, ոչ աղ են շաղտ տվել, ոչ հող են շաղտ տվել, ոչ մի բան արած չի քաղաքը, հազիվ հենա այսենց վախը ջանիդ մեջ կշմես, շատ վատ, մարդկանց կոտրվածքներ, մեքենա է վթարներ, ամեն ինչն էլ հետևանքա դեպի վատը։ Դեջ լավ չի վիճակը։ Չեն մաքրեմ, ի՞նչ։ Մաքուր չի։ Աղը որ ցանել են, աղից հետո պետք է մի հատ մաքրեն, չեն մաքրեմ։ Շատ վատավիճակ է։ Դա դեվարթանու չկա մաքրած։ Իմ դժգոհ չնա որ տրանսպորտ չաշխատեմ դեպի դիմաց, դեպի վարթանլու։ Շատ դժվար բացալ դիմացից դեպի վարթանլու։ Վեց համար է մանավատ։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի պետի պաշտոնակատարի խոսքով դինամաքրման աշխատանքները սկսել են 3 առավոտյան ժամը 9-ից։ Քաղաքի ամբողջ տարածքով կատարվել են ճանապարհների և մայթերի մաքրման, աղող և ավազով մշակման աշխատանքներ։ Չնայած կատարված աշխատանքներին վանաձորցիները փողոցների և մայթերի վիճակը բավարար չեն գնահատում։ Իմասը մաքրած են, իմասը ոչ։ Շատ անտարբեր վիճակ է, ես լինում եմ մարզի քաղաքներում Համամլու, լինում եմ Կալինինո, այս երկօրնավոր դուրս չեմ եկել, հիմնականում աշխատում եմ ու ես ձև բան, ես ոչ մի տեղ չեմ տեսնում անտարբեր, անցորդների նկատմամբ ու մարդիկ չա, երեխաները ոնց կանցնեն, որ դպրոց գնամ, սառած ժամանակ, շատ վտանգավոր, շատ, ինչ ասեմ, շատ ահավոր վիճակ է, անտարբերության ամենավերջին աստիճանն է բոլորի նկատմամբ, թե հիմա թե ով ա զբաղվում, որ չի զբաղվում, ես չգիտեմ։ Մաքուր ա, որ գոհ ենք, մեր դժգոհություն չունենք, ինչ անենք, մի օր դժգոհ ենք, ինչ պետք ա ասել։ Ինչ կարամ ասել, բողոքը, սա մեզ բողոքա էլի, տղա ջան, հազիվ ենք քայլում, այս նոր տարյա կապակցությամբ առևտուր ենք անում, բան չենք կարողանում քայլենք։ Երեկվանից առաջ ձյունը տեղացել է, ոչ մի մաքրություն չկա, ոչ մայթերը, ոչ փողոցները։ Ոնց որ թե լրիվ ինձ թվում է լավ նորմալ է։ Չեն մաքրում, տիրություն անող չկա։ Էլի փողոցները մի թե մաքրում են, բայց մայթերը բաբշե չեն մաքրում, մայթերը թե մենք կանգնում ենք մեր ոտի տակը մի քիչ մաքրում հետա։ Երևի պիտի որ գող լինեմ, որովհետև ես Վանաձորից չեմ, Սպիտակից եմ, բայց ոնց տեսնում եք ճանապարհները մաքուր են։ Իսկ Սպիտակում աշխատանքները։ Սպիտակում աշխատանքներ տարվում են։ Բավականին լավ ընթացքի մեջ է։ Դեռ չենք նկատել մաքրում, ճիշտն ասած, որ գող կամ դժգոհ լինենք։ Մտածեցինք երևի շատ է գործը, չեն հասցնի։ Մաքրություն չկա։ Ոչ մի մաքրություն, ի՞նչ մաքրության մասին է խոսքը։ Չէ, մեր թաղամասում բացարձակ, Բանգլադեշում մաքրություն չկա, քայլելու տեղ էլ չկա, տղա ջան։ Ամբողջ մայթերը սառույցի մեջ պատված են։ Դե ոնց կարան գողնի։ Գիշերը ընդհանձուն է եկել, ես օրինակի վարձ չէի գտնում, որ այդ ժամանակ մաքրեն, իսկ հիմա արդեն պարտավորել այսօր մաքրեն կամ գիշերը։ Շատ գող ենք, մաքրած բան չկա, ինչից պիտի գող լինենք։
Չէ, ոչինչ, դե դեր ձյունը նորա նստե, ոչինչ, կմաքրվի։ Նստել արդեն գիշերվանից ոնց որ չի գալիս ձյունը, բայց չնայած չի որ բողոքում եմ, ռեալ, նայեմ, մեր ձյունը մաքրած չի։ Եթե խանութներ կան, խանութների առաջը որոշակի մաքրած արա, հաճախորդը կարողանա ներս մտնի, բայց ընդհանուր առմամբ մաքրած չի։ Դե ձյունը շատ անուն էլի բողոքի։ Դե քաղաքապետը կան չի բոլոր դիրեկտորներն է ստե սեփականատերերին, ասի որ ռոպեով, ռոպեով որ գանգտենանք մաքրածա։ Դժգոհ շատ։ Ինչ դժգոհություն։ Որովհետև սառցակալածա, ժողովուրդը լրիվ հիվանդանում են արդեն վերընգնելով, սոտ տալով, քարուքան դնելով։ Վանաձորի քաղաքապետարանից տեղեկացին նաև, որ ներկայումս քաղաքի փողոցների և մայթերի մաքրման և մշակման աշխատանքները շարունակվում են։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորում արդեն ընտրել են տարվա 10 լավագույն մարզիկներին, նրանց Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը կպարգևատրի տարվա վերջին օրերին։ Հերմինե Յավրյանի տեսանյութը։ Հաշվարկային տարին մոտենում է ավարտին, մարզական քաղաքն իմի է բերում գրանցած արդյունքներն ու առանձնացնում լավագույն մարզիկներին։ Տարին եզրափակում են դրական, սակայն սպասվածի ցածր ցուցանիշներով։ Իր խոսքում նշեց Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրա և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը։ Ակնկալիքներ այս տարվա, ճիշտ է, ավելի մեծ ակնկալիքներ ունեինք, մարզիկներ, որոնցից սպասում էինք աշխարհի Եվրոպայի չեմպիոնության տիտղոսով վերադառնային, սակայն բավարարվեցին, սպորտը մնում է սպորտ, բավարարվեցին մրցանակային տեղերով։ Ունենք ընդհանուր առմամբ 35 հանրապետության հաղթող այս տարի, Եվրոպայի աշխարհի մասնակիցներ, միջազգային մրցաշարերի հաղթողներ, հավաքական թիմերում ընդգրկված մարզիկներ, կարելի ասել գոհ եմ, սակայն միշտ էլ բարձր արդյունքներ, երբ ունենում ենք աշխարհի չեմպիոններ, Եվրոպայի չեմպիոններ, միշտ էլ ավելի հպարտ ենք դառնում։ Ըստ ավականու համապատասխան որոշման խրախուսման արժանանում են տարվա լավագույն մարզիչը, լավագույն սպորտային արդյունքներ ցուցաբերած վետերան մարզիկը, պրոֆեսիոնալ սպորտը ներկայացրած լավագույն մարզիկը, լավագույն հաշմանդամ մարզիկը, լավագույն թիմը և լավագույն մարզական կազմակերպությունը։ Այս տարի լավագույնի կոչման համար պայքարում էր 19 երիտասարդ ու մեծահասակ և 16 պատանի։ Ընտրությունը բարդ էր, ուստի Վանաձորի մարզական կազմակերպությունների և ֆեդերացիաների մոտ 4 տասնյակ ներկայացուցիչներից կազմը 6 հանձնաժողով, որը և քվեարկության միջոցով հաստատեց լավագույնների ցուցակը։ Համայնքապետարանի ենթակայությամբ գործող 20 մարզաձևերից նախորդ տարիներին առաջին հորիզոնականներում են եղել մենապայքարային մարզաձևերի, թեթև ատլետիկայի ներկայացուցիչներից։ Այս տարի ևս նրանք լավագույն տասնյակում են։ Այսպիսով երիտասարդների և մեծահասակների տասնյակում էին շախմատիստ Դավիթ Շահինյանը, մարմնամարզիկ Գոր Ներկարարյանը, մարմնամարզուհի Էլլադա Ալավերդյանը, մարմնամարզիկ Նարեկ Ղուկասյանը, լեռնադահուկորդուհի Նունե Աղաջանյանը, 5-րդը մշամարտիկ Շամիրաթոյանն էր, 4-րդը մշամարտիկ Նարեկ Սիրունյանը, 3-րդը մարմնամարզուհի Լիլիթ Հարությունյանն էր, իսկ 2-րդը Գագիկ Ղազարյան մարզակումբի անդամ Արսեն Ղազարյանը, դե իսկ լավագույն տասնյակը այս տարի ևս գլխավորում էր մշամարտիկ Գագիկ Ղազարյան մարզակումբի անդամ Տիգրան Գիրակոսյանը։ Լավագույն պատանիների 3-րդ տեղը կիսեցին սամբո մշամարտիկ Անիտեր Հարությունյանն ու բրոնզկամարտիկ Արթուր Շահբազյանը։ 2-րդ տեղում ազատ մշամարտիկ Մհեր Մարկոսյանն էր, երյակը գլխավորում էր սամբո մշամարտիկ Արթուր Մանուկյանը։ Տարվա լավագույն մարզիչ ճանաչվեց Գագիկ Ղազարյանը, լավագույն մարզական կազմակերպություն, օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցը, լավագույն վետերան մարզիկը Ժորա Հովանիսյանը, լավագույն հաշմանդամ մարզիկը Սենիկ Սերոփյանը, լավագույն թիմի կոչման համար էլ հանձնաժողովի կազմում տարակարծություն եղավ։ Հանդբոլի թե ֆուտզալի թիմին հաղթանակ շնորհել, հերթական քվեարկության ժամանակ սակայն ամեն ինչ հարթվեց։ Միանշանակ միշտ էլ ասենք սպորտային այսպիսի բանավեճերի ժամանակ յուրաքանչյուրը ցանկանում է, որ ասենք իր թիմը առաջնային տեղ գրավի, հիմնական վեճը գնում էր մեր հանդբոլիստների և ֆուտզալի միջև, սակայն ֆուտզալ առավելությունները նաև, որ այս տարի դարձել է ուսանողական խաղերի հաղթող։ Հաջորդ տարվա համար ակնկալիքները կրկին մեծ են, նշաձողը պետք է բարձրացնել, վստահ է բաժնի ղեկավարը։ Հուսով եմ հաջորդ տարվա համար ուրեմն ունենք մենք շնորհալի մարզիկներ, որոնք այսօր սպորտի մեջ են և շարունակելու են մնալ սպորտի մեջ, ճիշտ այս տարի ունեցան սայթ հակումներ, բայց հուսով ենք լավ մարզումների դեպքում հաջորդ տարի կունենանք ավելի բարձր արդյունքներ։ Մինչև տարեվերջ կլինեն ընկերական հանդիպումներ, ներդպրոցական մրցույթներ, սակայն Վանաձորի լավագույն մարզիկների, մարզիչների, թիմերի և մարզական կազմակերպությունների ներկայացուցիչների պարգևատրման արարողությունը կկայանա դեկտեմբերի 26-ին Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում։ Նկատի ենք ունեցել նաև շնորհակալագրերով պարգևատրել քաղաքապետարանի նաև մեր այն մարզաձևերին, դա կլինի կարատեն, բասկամարտը, նույնպես ուզում ենք խրախուսել մեր այդ մարզիկներին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Կրկին Վանաձոր եւ Կրկին մարզական լուր, Վանաձորում տեղի է ունեցել բասկետբոլի առաջնություն նվիրված 88-ի աղետի հետևանքով զոհվածների հիշատակին։ Մանրամասները տեսանյութում։ Դուք հինազգին օր զավակներ, հայկի դավթի ուժնեք արել, ուժը հզոր մեր հայկական, տարեք վարձունք օլիմպիական, ու պահեք վեր, ու պահեք վեր, ուժը հզոր մեր հայկական, տարեք վարձունք օլիմպիական, ու պահեք վեր, ու պահեք վեր։ Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցի նախաձեռնությամբ այս տարի ևս իրականացվեց 88-ի երկրաշարժի զոհերի հիշատակին նվիրված պատանիների և աղջիկների բասկետբոլի լորու մարզային բաց առաջնություն։ Երկօրյա առաջնության բացման հարարողության մեկնարկին նախարգեցին աղետի հետևանքով զոհվածների հիշատակը, ապա մարզադպրոցի տնօրեն Գուրգեն Գևորքյանը ողջույնի խոսքում հորդորեց մարզիկներին անցյալից մարդասիրության դասեր քաղել և զարգացնել իրենց մարզական կարողությունները։ Ես հույսով եմ, որ ձեր մեջին կան և կգտնվեն այն մարդիկ, ովքեր կարողանան պաշտպանել ոչ միայն Լոռու մարզի Վանաձորի պատիվը, այլ Հայաստանի Հանրապետության պատիվը։ Դուք այս միջոցառումների ժամանակ պետք է, որ բարձրացնեք ձեր վարպետությունը, դառնաք ավելի հզոր, ավելի ուժեղ մարզիկներ, որը որ մեզ համար դա շատ մեծ նշանակություն ունի։ Մեկ անգամ ևս ողջունում եմ ձեզ այս գեղեցիկ միջոցառման համար և ցանկանում, որ հաղթի ամենաարժանին, ամենաուժեղը։ Գուգարք, Տաշիր, Տարոն, Կենտրոն, թե աղջիկների և թե տղաների թիմերը վարեցին դիտարժան խաղ, անկոտրում պայքարում հակառակորդ թիմերին չթողնելով առաջ անցնել։ Կենտրոն համալիր մարզադպրոցի թիմի մարզիչ Արթուր Խաժակյանի խոսքով իրենց թե աղջիկների և թե տղաների թիմերը լավ պատրաստված էին, արժանի էին նաև մրցակիցները, սակայն իրենք կարողացան հաղթահարել դժվարություններն ու նվաճեցին չեմպիոնի տիտղոսը։ Շատ լարված պայքարում անցավ մրցաշարը, շատ ուժեղ թիմեր էին մասնակցում, կային թե փոքր տարիքով թմեր, թե մեծահասակներ, դժվար էր, դժվար պայքար, գնաց թիմերը ուժեղ են բոլորը, ոգևորված բոլորը ցանկանում էին առաջի տեղ սպաղեցնել, բայց թեժ պայքարում մեր թիմը կարողացավ հաղթել, թե տղաների, թե աղջիկների։ Առաջնության ավարտին հաղթողներն ու պատվավոր երյակում հայտնված թիմերն արժանացան գավաթների, մեդալների, պատվոգրերի։ Լավագույն մարզիկ մարզուհիները ևս ուշադրությունից դուրս չմնացին, իսկ առաջնությունը լավագույնից լուսաբանելու համար շնորհակալագրի արժանացավ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը։ Եզրափակելով երկրաշարժի զոհերի հիշատակին նվիրված պատանիների և աղջիկների բասկետբոլի Լոռու մարզային բաց առաջնությունը, հաղթողներին և մեդալակիրներին պարգևատրեցին Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի ղեկավար Գևորգ Մացակյանը, վաստակաշատ այլ մարզիչներ։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ թողարկման մշակութային լուրը Գոհար Մովսիսյանից։ Վանաձորի Տիգրան Չուխաչյանի անվան արվեստի դպրոցի համերգասրահում օրը տոնականեր նշվեց Խաչատուր Ավետիսյանի 90-ամյա հոբելյանը։ Նպատակն էր մեկ անգամ ևս մեծարել անվանի կոմպոզիտորին, թե սաներին և թե հանդիսատեսին ավելի մոտիկից ծանոթացնելու արվեստագետի կյանքին ու թողած հարուստ ժառանգությանը։
Խաչատուր Ավետիսյանը գրել է «Վարդավառ, տաղեր, սիրո, պանդխտության ու հայրենյաց կանտատները, քարավան, կախարդված ծաղիկներ, զարթոն, երաժշտական խորեոգրաֆիկ պատկերները, նաև սոնատներ, կանոնի կոնցերտ, երգեր, թատերական և կինո երաժշտություն»։ Հեղինակ է կանոնի ձեռնարկի, արժանացել է ՀԽՍՀ պետական մրցանակի երիտասարդության և ուսանողների համաշխարհային 3-րդ և 4-րդ փառատոների դափնեկիրը։ Խաչատուր Ավետիսյանը ժող նվագարանների համար շատ մեծ գործ է կատարել, շատ։ Բոլոր գործիքները այսօր որ գոյություն ունեն, դա Խաչատուր Ավետիսյանի շնորհքն է։ Համերգի ավարտին որոշվեց մինչև տարեվերջ կազմակերպել ևս մեկ միջոցառում, որի ընթացքում հանդիսատեսին կներկայացվեն Խաչատուր Ավետիսյանի հարությանը քիչ հայտնի ստեղծագործությունները։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսքանը սպասվող եղանակի մասին տեղեկությունները կարճատև դադարից հետո կներկայացնի Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։ Ցտեսություն։Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Դեկտեմբերի 16-ից 17-ը շրջանների մեծ մասում սպասվում է թույլ ձյուն, քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 16-ից 19, աստիճանաբար կնվազի 12-ից 16 աստիճանով։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 18-ից մինչև 17 աստիճան ցուրտ, այստեղ տեղ-տեղ հնարավոր է մրկասառույց, հիմնականում երեկոյան հնարավոր են թույլ տեղումներ։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 10 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի Սյուն առավոտյան ժամերին կգրանցի 0 աստիճան։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 6 աստիճան ցուրտ։ Օրվա երկրորդ հատվածում հնարավոր են տեղումներ ձյան ձնախառն անձրևի տեսքով։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 6 ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Հիմնականում կդիտվի առանց տեղումների եղանակ։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 12 աստիճան ցուրտ։ Սնդիկի Սյուն առավոտյան ժամերին կգրանցի 1 աստիճան ցուրտ։ Երեկոյան ժամերին հնարավոր են թույլ տեղումներ։ Երևանում դեկտեմբերի 16-ից 17-ը սպասվում է ամպամ ծություն հնարավոր է թույլ ձյուն։ Գիշերը կանխատեսվում է 9 ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտաք կարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակե Բերդ Ճամբարակ ավտոճանապարհը եւ Արթենյաց Լեռնանցքը։ Վրաստանի դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը փակ է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Քանի որ բավականին ցուրտ է լինելու, ապա անհրաժեշտ է տակ հագնվել։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից, շփվեցեք հաճախ, ցտեսություն։